Davut Yerevan, Hin Kavaki Norginin. Մերոնք գետեմ կայքի եթերում ես շարունակում եմ մերոնք շարքը։ Այսօր մենք մեր մշակութային տաղավարում ենք, ես եթեր եմ հրավիրել իմ գործընկերոջը, գործընկերուհուն, բայց հասարակ գործընկերուհի չի, լրագրող ես էլ եմ, բայց այ նվակելու շնոր չունեմ։ Անուշ Կիրակոսյանն է մեր հյուրը, կանոնահարուհի, երաժշտական Հայաստան գիտական ամսագրի պատասխանատու քարտուղար։ Տիկին Կիրակոսյան, բարի եկել, շնորհակալ եմ, որ եկել եք։ Ես էստեղ, ուրեմն, ձեր ժառանգությունն է, այսպես ասած, այսինքն այն հոդվածները, որ դուք տարբեր ժամանակներում գրել եք, էստեղ թե Սայատնովայի մասին, թե Թումանյանի, թե մանկավարժության մասին, ինչը շատ կարևոր է, շատ կարևոր, կարծես թե այսօր շատ բաներ կորցվել է մեր իրականության մեջ, մոռացել ենք։ Այսօր պիտի խոսենք այդ ամենից, բայց նաև պիտի նվակենք։ Պարտադիր, ինչու՞, ես կարող եմ, չգիտեմ, շատ բաներ խոսել, դուք կարող եք, բայց ամեն մարդ իր մասնագիտության բուն, այսպես ասած, բովանդակությունը մեր մշակութային տաղավարում տալիս է հեռուստադիտողին, քանզի երկսիրեցեքը կարևորագույնն է բոլորիս համար, երկը դասիրակում, ինչպես դուք եք ասում, երկը, ձեր խոսքերն եմ ուզում կրկնեմ, երաժշտությունը դա մարդու կատարելությունը, մարդու ստեղծածն է, դա փայտը չի, հա, ծառը չի, որ կա բնական, դա արդեն ինչ-որ մի աստիճանի, որ մարդը հասնում է դրան և սկսել է ստեղծել երաժշտություն։ Հիմի ես պիտի խնդրեմ, թվում է, թե կանոնահարուհին պիտի նվակի էլ, էլ ուրիշ բան չանի, գուցե այդպես մեր ընկալումն է, բայց դուք ասենք, խոսում եք լավ մանկավարժի, ճիշտ մանկավարժի մասին, պատմում եք Թումանյանից, ասում եք Թումանյանի խճանկարը, ես դեպեդի ես ափով էի գնում, այն մի ափին իր խճանկարն էր, եւ Թումանյանն ու Կոմիտասը ես իմ ներսում տարել եմ, կրել եմ, սկզբից Թումանյանը, հետո եկա Կոմիտասը, եւ ես երկուսը պոեզիան եւ Կոմիտասը իմ ներսում է, իմ այս այն դեպքն է, որ մշակույթը ձեր ներսում է տարբերակը ընդունվել։ Հիմա համեցեք, բացի նվակելուց, ձեզ մտահոգում է նաև կրթելը, ձեզ մտահոգում է նաև այն ժառանգությունը, որ մենք ունենք, որ պիտի փոխանցենք։ Այս սկսենք Սայատնովայից, սկսենք Սայատնովայի մասին ձեր պատկերացումներից և շարունակենք նվակելով հետո նորից։ Սիրով, Հարգարժան Սուրեն, նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար, շատ երկար մի քիչ տևեց, ես զբաղված եմ, դու շատ զբաղված ես, շնորհակալ եմ, որ այսօր միասին եթերում ենք և նաև շատ հաճելի է ինձ քեզ հետ զրուցել։ Քո հարցը սկսեմ նրանից, որ ես ծնունդով Ալավերդուց եմ, այսինքն լոռեցի եմ, և Սայատնովան ու Թումանյանը այդպես ինստինքյան ոնց որ ավելի հարազն, մանկուց շփվում ես, այն ոնց ասեցի ես իմ հոդվածի մեջ Թումանյան և Կոմիտաս, որտեղ համադրել եմ երկուսին, հա ինձ այդպես էլ սկսել եմ, որ իմ մանկության հուշապատումի մեջ ամբողջ կյանքու այդ հուշապատումից, ամբողջ կյանքում ինձ հետ տարել եմ Թումանյանի այն խճանկարը, որ սկզում շատ մեծ էր երևում ինձ համար, հետո կամաց, ինքը որպես այդպիսին փոքրացավեն առումով երևի թե տարիները իրան հեռացրեցին, ես հասունացա ավելի ուրիշ տեսանկյունից։ Մի խոսքով, ես կարծում եմ, որ դաստիարակությունը, սրանից սկսենք, ամենակարևոր բանն է, ամենա, չեմ ընդարձակվելու ոչ մի խորուրդ և այլն, ով կուզի ինչ-որ բան կարդալ և իմանա իմ կարծիքը, թող վերցնի Սովետական Հայաստան Հայաստան այո ամսագիրը և կարդա, դա Հայաստանում միակ երաժշտական գիտական ամսագիրն է, կարող են վերցնել կոնսերվատորիայից և կարդալ, և ոչ միայն ինձ կարդալ։ Տեսեք, Տիկին Կիրակոսյան, որպեսի կարդան երաժշտական Հայաստան ամսագիրը, պիտի տեսնեն, թե ինչպիսի երաժիշտ է ընտեղ գնում, չէ, այսպես է, արտաքին տեսքը և բովանդակությունը պիտի համահունչ լինեն, համահունչ չեն, սա մենք չենք կարդալու, դրաման ես հիմա ձեզ առաջարկում եմ, մի կատարումով փաստեք ձեր, այսպես ասած, մասնագիտ
տեսակը ավելին ես ուզում եմ հիշեցնել կամ ասել մեր հեռուստատեսային որ միակ հա երևի թե էլի կա գրան պրի շահած կանոնահարուհի մեր իրականությունը աղջիկ այո շատ կան կանոնահարների մենք բանակ ունենք երբևէ կանոնահարի պակաս չենք ունեցել ինքը շատ լավ է դուք գրան պրի շահած կանոնահարուհի եք այո իմ սիդին ամերիկայում շահել է այո լավ ես ուրեմն բարև այն ընկերությունը մեզ գինի է հյուրասիրում որպեսզի մենք նաև ուրեմն խմենք ողջունենք գինին իր մեջ ճշմարտություն է պարունակում ես առաջարկում եմ գինին կենդանի օրգանիզմ է եթե չար մարդը գինի է քաշում այդ խմած գինին կրվեցնում է հավատացեք ինձ մարդու էությունը տեղափոխում է ուրեմն խմիչքի պարունակության մեջ հետարքիր է չէ ոչնենք բարի եկաք եւ մենք հաջողքով կմոշնենք ձեր կատարումը ինչ ենք նվակելու կասեք մեր այ որ հիշեցիք Սիդին, որ մրցանակ է շահել, ես տարիներ առաջ մշակեցի այդ ստեղծագործությունը եւ կանոնի համար եւ մի օր Մամվել Կարպիչին ասեցի, Մամվել Կարպիչ, լսեք, մի այսպես մի բան նվագեմ։ Նվագեցի, ասեց, ձայնագրենք։ Ասեցի, իհարկե կուզեի։ Հետո Երգոյան ինձ զանգեց, ասեց, գյուտ եմ արել, գիտես, աշխարհում ոչ մեկը երկու դուդուկի, երկու բամբիրի նվագակցությամբ Կանոնի այդպես նյութ չի արել, չի ձայնագրել։ Դե մի շաբաթից պատրաստ եղի եւ մենք դա ձայնագրեցինք այս ստեղծագործությունը այս ձևով։ Որ ստեղծագործություն է։ Սա ժողովրդական երգ, ավելի ճիշտ Հեղինակը Մսրլյանն է, բայց ժողովրդը ժողովրդական գիտի։ Ահա։ Այո, Քարավան։ Քարավան։ Աստուծո։
ես խոսքեր չունեմ։ Շնորհակալություն Անուշիկ։ Շնորհակալություն Տիկին Կիրակոսյան։ Գիտեք ու տարակ, չգիտեմ, մոռացրիք Անուշիկ ասացի, եթերում ես սովորաբար, որքան էլ մտերիմ լինեմ, այսպես պաշտոնական լեզուն լավ է, ճիշտ է, բայց ինձ թվում է, թե հայրենիքից ինձ մարդ կկանչի։ Այո, քարավանը հայրենիքից մեզ մարդեր կանչում։ Ես գիտեմ, որ դուք պատրաստվում եք գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այցելություն ունեք, ձեր տղան այնտեղ եւ այլն, կանոնը տանելու եք ձեր հետ։ Պարտադիր, անպայման։ Ուրեմն Երանի մեր հայրենակիցներին, որ կմբոշնեն ձեզ։ Բայց եկեք խոսենք կրթությունից։ Եկեք խոսենք երաշտական կրթությունից։ Այո, դա մեկ այլ արժեք է եւ դա մարդ է դասիրակում։ Ինչ ենք անելու, ինչ ունենք մենք այսօր եւ ինչն է պակասում մեզ։ Ես էլ մտերմիկ ասեմ, հա, Սուրեն ջան, բավականին, չգիտեմ, ամենաառաջնային խնդիրն է եւ հարցն է։ Մեր երկրի, մեր պետության, այսպես ասեմ, հա, արդեն որպես լրագրող համարցակ։ Եթե չկա դաստիարակություն, ի՞նչ դաստիարակում ես, նա ստանում ես։ Ու դաստիարակության մասին երկար խոսել, պատմել, հեքիաթ չէ, նա պիտի ուղղակի իրագործել, պիտի անել, որ ստանալ արդյունքը։ Հիմա նախ ասեմ, որ երաշտական դպրոցները շատ, հիմա չեմ ուզում խնդիր ստեղծեմ, բայց մեծ ուշադրության կենտրոնում պիտի լինեն։ Հիմա մեկը կասի, շատ լավ վիճակում են, ես էլի եմ ուզում, որովհետև բոլորս գիտենք, որ երաշտական կրթությունը դա միայն նոտա չէ, նա հոգեկերտվածք է դաստիարակում երեխայի մեջ։ Եվ ես ինչպես հոդվածում դուք արթացել ես, հիշեմ իմ գրածը, որ ճապոնացիները 3 տարեկանից երաշտությամբ են կրթում իրանց երեխաներին, ոչ թե սովորական մանկապարտեզներում մեր ոնց որ տաշի տուշի բարում ուրախանում են, ոչ, լուրջ երաշտություն, այսինքն ունեն այնպիսի մի համապարփակ ծրագիր, որ այդ երեխաները այդ երաշտությունն են լսում, այս տարիքում այս, այն տարիքում, այսինքն երաշտական կրթությունը ինչքան կարևոր է մարդու հոգեկերտվածքը դասյարակելու համար։ Հետո ասում եմ, որ աշխարհում հանցագործների հիմնական մասը երաշտական կրթություն չունի։ Ես մի քիչ ուսումնասիրել եմ։ Հիմա դե էլի չխորանանք ինչ-որ մանրամասների սանանա, բայց կա այդպիսի ընդհանուր ստատիստիկա։ Եվ ուրեմն կամ օրինակ մեջբերում անեմ էլի իմ հիշատակումից, որ Oxford, Cambridge, այդ մեծ-մեծ հայտնի աշխարհում եղած համալսարաններում, այո, այնտեղ ունեն հատուկ տեղ։ Երաշտական կրթություն ունի իրանց դիմորդը, այնտեղ ինչպես ասում են, գալիչ կապ ճիճկա են դնում, հա, մի հատ, որ այս մարդը ունի երաշտական կրթություն, որը մի աստիճան բարձր է իր մտածելակերպով մյուսներից։ Դե էլ ինչ ասեմ, չեմ ուզում մանրանալ, ես ընդհանուր բաներ ասեցի, թե ինչքան կարևոր է երաշտական կրթությունը։ Հիմա ես գիտես ինչու եմ այսպես ասածս պարզաբանում, ոչ թե պարզաբանում, այլ ուզում եմ հերքում տալ էլ այդ ամեն ինչին, որ հիմա մեկն էլ կգտնվի, կասի, դե հա, չգիտեմ ինչ, ուրեմն այնպիսին ինչ որակ, որ ես եմ ասում երաշտական կրթության համար, եւ նրանք, ովքեր գիտեն, որ այդպես է եւ հարում են իմ խոսքերին, այսինքն իրանք էլ դա գիտեն, ես ուղղակի գրել եմ, հա, իմ շրջապատում բոլորն այդպես են մտածում, նրանք, ովքեր դեռ չեն հասել նրան, թե ինչ է նշանակում մեր ասածը, թող խելոք նստեն, սպասեն, որ խելոք մարդիկ գործ անեն այդ ուղությամբ եւ մեր երկիրը բարգավաճի։ Որտեւ մենք մենա գիտելիքով ենք առաջ քնում, տեսնում ենք, ոչ մի բանով, ոչ մի, հա, այո, գիտելիքը չորը որևէ բան չի լինում։ Ես ձեզ ասեմ, ես չունեմ երաշտական կրթություն, ցավոք սրտի, ավաղ փորձեմ։ Երաշտական հոգի ունես, ուրեմն ջան, այդ որ դու ես։ Ինձ համար, հա, բազմած լուսնին ուրբ շողերին, հովիտևին ցրճելով, երաշտական հոգի ունես։ Սարի գլխին հավաքվեցին գիշերով, արդեն երաշտություն։ Եկեք քույրեր, սեք սարերի չեկնարագեր հոգիներ, եկեք ջան, սիրահարի սերով։ Այո, մեծ ուրախանում եմ։ Հիմի, ուրեմն պիտի խնդրեմ, նորից նվակենք, հետո խոսենք։ Եկեք, քանի որ Սայաթ Նովան մեր աշուղական գուսանական արվեստի, այսպես ասած, առանցքն է, հիմքն է, իր շուրջ են պատտվում բոլորը, մեկը լավ, մեկը վատ, իդեպ վատ երաշխիքն էլ վտանգավոր է, վատ կատարումն էլ վտանգավոր է,
Դա աղավաղում է, աղավաղված կատարում է, վտանգավոր է, հա, երաշտայնությունը փոխում են, ինչ-որ բան սարքում, պանդրանդաշ ես կապել եմ, է հետո, հա, ես պանդրանդաշ կապելուս պիտի ձերպազատվենք, ես գեղտիությունից, ես տգիտությունից, չենք ձերպազատվում, քանզի, ասենք մարդիկ պատմամշակութային մի տարածք են առնում, կողքը մի հատ խորովածանոց են դնում, որ գան ստեղ աղբեր, այսա մեզ տնականդի անում, այսինքն պետական մշակութային լուրջ ծրագիր է պետք, այս ամեն ինչին, պիտի իմանանք որտեղ կարելի է, որտեղ չէ։ Այս Սուրեն ջան, ես տես հետաքրքիր շրջանց, պիտի շրջանցեմ, բայց պատասխանեմ քո հարցին, եթե մշակույթի ղեկավարությունը, չգիտեմ, նախարարություն, չգիտեմ, ընկերություններ, եսի մինչեր, այ եթե նրանք կրթված լինեն երաշտապես հիմնականում։ Այո։ Այսինքն ամեն ինչ, ես ինչ եմ ասում, հենց որ մի բան ասում են, ասում եմ կրթություն, երբեմն դիմացին ասում լավ է, հիմա կրթություն, կրթություն, մարդը անգրագետ է, բայց լավ մարդ է։ Դե դա ուրիշ հարթության լավ մարդ է, ես այլ բան եմ ասում։ Մեզ ճիշտ իմ ասելիքը ուրիշ, այո։ Այնպես որ այդ քո հարց չէ, այդ քո պարզաբանումը քեզ համար որ ցավոտ է, այո։ Այստեղ եւս կարեւոր է։ Ես քեզ ասեմ, որ պրոֆեսիոնալ ուսուցիչ չէ, այլ ուսուցիչներ բան, որոնք ես ուսուցիչ եմ, այն մեկից լավն է, մյուսից պակաս։ Լսեք, սիրելիս, աշխատեք ամենքը ձեր տեղում, երեխաներին մի խեղեք, դաստիարակեք, հայեցի, ոչ թե հայրենիք, պա, չգիտեմ ինչ, այլ դաստիարակեք ճիշտ, որ ինքը գտնի, ինքը ով է, ուր է գնում։ Այդ հայրենիք ինքի ներսում։ Ինքը իրան, այո, կկրի և ինքը կհասկանա դրա արժեքը, եթե դու իմիկվանից հայրենիք ես ասում, օրինակ, ասում ես մեղր, բայց ինքը դրա համը չգիտի, ինչքան ուզում ես մեղր երգի, ինքը դրա համը չի իմանում։ Ռեսիկ ջան, դու իմաստուն մարդ ես, քանի որ դու ես ասել նվակացանկը, թե ինչ ես նվակելու, ես երեսարացի պես ասեմ, դուն են գլխեն իմ աստունիս, խելք թիմարին բաբնի անիլ, արի նվակենք, դուն են գլխեն իմ աստունիսը, մեկ անգամ էլ վայելենք ես, հետո կշարունակենք ձեր։ Շատ բարի։ Thank you.
Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ես չգիտեմ։ Երաշխիքը ես վստահ եմ, հիմա շատ էր նայում են ու սիրահարվում են այդ երաշխիքին, սիրահարվում են այդ կատարողին, որպես մարդու, որպես իր հոգու մեջ, այս ամբողջը ամբարած ու մեզ տվող մարդու։ Հա, շատ տխուր սիրտ կու խնդացնես, կու կտրես հիվանդի դուղն, ամեն մարդ հիմ եթե չգիտի, լալու ալմասն ես քամանչա։ Իվան եմ ուզում ասել, գիտես ինչն է հետաքրքիրը, որ այս ամեն ինչից հետո դեռ կարող են գտնվել մարդիկ, որոնք ուղղակի բարացիորեն տան ուրիշին այս ունեցածը։ Լսեք, ուրիշները տանում են ուրիշինը, սեփականացնում, պահեք մերը, պահեք, մի ունենք, ինչ ունենք, այդ ունենք, Աստծոց տված, նվիրած, պարգև, չգիտեմ, ասելիքս վերջացրեց։ Այնուամենայնիվ խնդիրներ կա այդ բնագավառում, մենք պիտի ուշադիր լինենք։ Կան, շատ մեծ խնդիրներ կան։ Ժողովրդական երկի ասպարեզում մենք մեծ խնդիրներ ունենք։ Հիմա կասեն ուրիշ հարցերում, ես չգիտեմ, թե ով ինչպես է մտածում, ես հասկանում եմ մի բան, մարդը, մարդու տեսակը, որը ազգն է, ազգը ապրում է իր մշակույթի տեսակով։ Ամբողջ աշխարհում գնացել ենք, նվագել ենք իմ ընկերները բոլորը, եւ բոլորս ներկայացրել ենք մի մշակույթ, հայկական, ժողովրդական, ազգային երգ։ Եվ միջայլոց ազգային երգը դիմակ ունի, դիմագից դեմք ունի, դիմագից ունի, եւ ինչպես Մեծն Ալթունյանն է ասել, նա ավելորդ պատվիճանքների կարիք չունի, ինքը իրեն հետ այնքան գեղեցիկ է ինքն իրենով։ Ախր Տիկին Կիրակոսյան, տեսեք, հրաշալի եք ասում, ասում եք բացարձակ ճշմարտություն եւ միայն անասունը, հա, այսինքն որ խոսել չգիտի, ասում չի, դուք գրել եք ձեր մոտվածում, մենք անասունը կարող է դա չհասկանալ։ Եվ հայտնվեցին որոշ անասուններ, ովքեր չհասկացան տարիներ շարունակ։ Ես ասեմ, երբեմն նեղացա, անունով ասացի, այդ Անդրեոն էինք երգիչ, գնաց առաջի անգամ երգելու Եվրոտեսիլում Հայաստան ներկայացնելով, ճղած քաթանետաբատներով այդ ջինսով միսով, ասացի, այ տղա, այտենց ամերիկացին էլ է, էլի, շոտլանդացին որ գնում է, փեշով է գնում, մենք գիտենք, որ դա շոտլանդացի է, դու ում էիր ներկայացնում, կարող ես ասել, այդպես էլ չհասկացանք։ Ավելին, հայտնի երկ կար, իբրև մի ծաղիկ հողից դուրս եկար, Սեպարուր Սևակի մահվան հետ կապված, այդ նույն երգիչները էլի, այդ նույն Անդրեն այդ երգի կլիպ սարքեց, իբրև մի ծաղիկ, ես չեմ հասկանում ապուշությունը սահմանունի թե չէ, բայց օրվա իշխանություններ են ժամանակ, այսօր էլ մի բարի պտուղ չեն, այս ապուշությունը դարձնում են չափանիշ, թույլ են տալիս, մշակույթի նախարարը պիտի, այսպես ասած, եթե չասեմ ավելի կոպիտ հայհոյող բառեր ասել, թիկունքով շրջվել այդ երգի, այդ մեղեդայնության, այդ որակի, այդ փչացնելու դեմ, հազարավոր այդպիսի երգեր ունեն, հակառակը դարձրեցին իրենց համար սազանդարներ, իրենց քեֆերին երգեն, բան, այդ աղճատված երգի, այդ կեղտոտած, այդ իրենց կեղտոտ ձեռքերով մտած այդ արվեստի մեջ, այս իրականությունը մեզ կարծես թե տնական դե անում։ Դա ու հիմա էլ չի ավարտվել, ասեմ քեզ, ինչ որ փողոցի հետո էս կապիկությունը, տարեք ձեր տուն, ձեր կնանիքի հետ, նվագեք, լսեք, մի բերեք դուրս, պաշտոնյան պարտավորը հասկանալ, սա թե չէ։ Հարգելի սուրեն, դե ես ասում եմ, արչե 7 երկի տեր, 7-ն էլ մեղրի մասին, ես հիմի այդ նույն կարգավիճակում պիտի գտնվեն, ինչ որ ասես, պիտի ասեմ կրթությունը, նախ, հետո, բացի կրթությունը, որ դեռ մենք ինչքան բան ենք բացթողել, պիտի լրացնենք, դա Աստված շուտափույթ, թե չէ սենց չի լինելու, շատ վատ ճանապարհով ենք գնում, ես մի ուրիշ բան եմ ասում, գիտեք, գոնե թե գենետիկորեն ծնվածությունը պիտի ապացուցես ինչ-որ բանով, թե չէ, եթե դրսում ես, չէ։ Ես որևէ մեկի անունը չեմ տալու, չեմ ասելու, տարիներ առաջ, երբ որ ռադիոյով ինձ հարցրեցին, թե ասենք Անդրեն գնում է, էլի, ասեցի, ես որպես ժողովրդական երգի մասնագետ, ճատագով, ինչպես ասեմ, հա, ամբողջ կյանքս նվիրել եմ, ոչինչ չեմ ասելու, ես միայն կասեմ, որ եթե Հայաստանից է գնում, թող հաղթի,
Հասկան մեկ հարցը, քանի 30-ի մարդը ինչպես կարող է մտածի, չէ՞։ Ես մտածում եմ, եթե որը մեկը գնում է Հայաստանից ինչ-որ բան ապացուցելու, հաղթելու, թող ցանկացած ճանապարհով ապացուցի։ Բայց դա չլինի ազգային երկի, ազգայինի հաշվին։ Ես օրինակ ինչքան շրջագայել եմ, ես դա չգիտեմ էլի, քանի տասնյակ երկրներ են, ես ոչ մի երկրում չեմ տեսել մանավանդ արևելյան, որ նրանք դուրս գան իրանց սահմաններից։ Այ ասում են, թե բանը ժողովրդական երգը դրսում լսում են, այն էլ ոնց են լսում, որովհետև դա էկզոտիկա է ուրիշների համար։ Են նացած բաներ ուրիշ տեղել են լսում, ուրիշի երգը երգում է կաղճատված, էլի են լսում, բայց այս երգը, որ քոնն ա, մենակ դու կարող ես, այդ թուրքերը Սայատնովա չեն երգել, այդ արտիստը երգեց այս Քամանչան, բոլորը խառնվեցին իրար, ադրբեջանցիները խառնվեցին, թուրքերը, չգիտեմ, էստեղ էլ երգում ա, բան լավ ա անում, մարդը երգում ա ձեր երգը, բայց հայերեն չի երգում մեկը։ Ուզում ա երգի, տեսնում ա, որ լավ բան կա մեջը, բայց գենետիկորեն հայ չի, մարդու մեջ։ Դուք որ թուրքերեն երգը երգում եք, թուրքերեն եք երգում, չէ՞, նրա կարիկատուրան է ստացվում։ Այսինքն ամեն մարդ իր երգը պիտի երգի, ամեն մարդ ճիպոտը պիտի իր այգուց կտրի, կտրի իր քոլից, ճիշտ ա, լորեցիք են ասում։ Իսկան բան, Սուրեն ջան, Տիկինալուշիկ, Տիկին Կիրակոսյան, ինչ լավ է, որ դուք այդպեսին եք, իմ հանգուցյալ ընկեր Աշոտ Ախինյանը ասում էր, Անուշիկ, ես այդքան լավ ա, ինչու եք այդքան լավը եւ փառքացու այդքան լավն եք եւ այդքան ոգեղեն ունեք։ Հաղորդումը ավարտելու ենք Էշխեմեդով, պիտի լսենք ձեզ ու հաջողություն մաղթենք մեր դիտողներին, ապագայի սպասումով կգնաք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կվերադառնաք ու նորից մի այսպիսի փոքրիկ սիրուն զրույց կունենանք ձեզ հետ։ Սիրով, մեծ սիրով, ես կուզենայի մի բան էլ ասել, որ ոչ միայն Սայատնովան, այլ ընդհանրապես մեր գուսանները, աշուղները, գուսանները, մեր կոմպոզիտորները դասական հայկական երգի, ես ուզում եմ մեկ մարդու անուն տալ, Խաչատուր Ավետիսյան։ Ես չեմ կարող իր անունը չտալ, որովհետև նախ ինքը այս գործիքը, որպես դասական գործիք, Հայաստանում տարածողն է, առաջին այդ մասին հոդված է պատրաստվում, ես շուտով տպագրվելու եմ էլի երաժշտական Հայաստանում, իդեպ մեր կոնսերվատորիայի 100-ամյակն է, մի պանցալի և պարծենալու տարի, մեկ դարյա պատմություն ունի մեր կոնսերվատորիան, որը չգիտեմ, նրա արած գործը ոչ թվով կասես, ոչ բարերով կասես, ոչ գրկով կչափես, ոչ մի չափով չես չափի, այո, անչափելի է։ Եվ Խաչատուր Ավետիսյանը այն մարդն է, այս գործիքը 5 տարի ձեռքիս մտել եմ նրա դասարան, և 2 տարի էլ եղել եմ Խաչատուր Ավետիսյանի ասիստենտը, թե ինչքան բան եմ դասյարակվել նրանից, ասելով, չասելով, այդ արդեն ես գիտեմ։ Ես ուզում էի ասել, որ այս Էշխեմետը, որ ասում եք, ես երևի եզակի մարդ եմ, որ լսել եմ նրա նվագած Էշխեմետից փոքրիկ կտոր, որովհետև մի օր այսպես գործիքս դրեցի, վերցեցի, մոտեցա, զարմացած նայեց, ասեց, նստի, այսինքն որ պիտի նվագեմ։ Ասեցի, ես կարդացել եմ, որ դուք մրցանակ եք շահել Գերմանիայում, մի կտոր նվագեք էլ ինձ համար, ասեցի, ես ինչ համարցակն ես ինձ այդպես, ու բայց նվագեց, ես տեսա նրա մատները քանոնի վրա, այդ փոքրիկ կտորը ընդամենը, ասեց, ես էլ սպես։ Դե, այդ դեպքում մի կարճ պատմություն էլ ես պատմեմ, Նիկոլ Գալանտերյանը ցերեկույթ է հրավիրում, մի երգի պատմություն է, որպեսզի մարդիկ իմանան, և բանաստեղ դև ունեինք, պարսկահար բանաստեղ դևը, սիրահարված է լինում մի աղջկա Լուիզիկին, խնդիպես իրար սիրում են, բայց այդ ընթացքում իրար հետ միջածեն լինում, և ասում է, անկախ իրարից երկուսին էլ հրավիրում է, դևը գալիս է, տեսնում է Լուիզիկը նստած է, քարացած կանգնում է ու սկսում արտասանել, դու նորից եկել ես, ինչ անեմ, ես այնքան սիրել եմ քո հոգին։ Նիկոլ Գալանտերյանը վազում է նստում դաշնամուրի մոտ, և ահա ծնվում է այս գեղեցիկ պատմությունը, այս երգի երգողը պիտի իմանա ինչի մասին է խոսքը,
Et norich ekatsa ha yes hatuk em patum vor espes eli ban du ssatsats krasker chen borter chen ban eli mart e ser e zgatsmunk e hokhegen e vor yerkum ek et patmutyun imatsek vor et yerkits geraguin hajuik stanank amen inch uni ir nakhapatmutyuna empes inchpes hima duk knvakek khachatur avetisyani yeshkhebeti matneri menk ktesnenk ay yes ketore oktagortsu ay espes shnorakalutyun yekek yevs mek ankam emboshnenk anushik kirakosyanin menk կհանդիպենք հաջորդիվ, լավ կացեք։